Բարիօր ժողովուրդ, Mountain High Farms-ից։ Այսօր 2024 թվականի ապրիլի 12-ն է։ Ուրբաթ, գեղեցիկ արևային եղանակ տակ, կարելի ասել, որ այսօր սեզոնային գարնան առաջին օրն է, որովհետև մինչև այդ ունենք բավական ցուրտ եղանակ, հատկապես ցուրտ գիշերներ, զրոյից ցածր ջերմաստիճանով։ Սա ջրվածի ձորն է, Տաուշի մարզ, և նայելով այս հիասքանչ բնությանը, ես ուզում խոսել մի երկրի ճոկտագործված հնարավորության մասին, հույսով, որ նա կսկսվի օգտագործվել կամ գոնե պլանավորվել, ինչպես օգտագործել։ Կա մի երկիր, ժողովուրդ, որն ունի 1 միլիոն հեկտար հեռագնա արոտներ, այդ 1 միլիոն հեկտարը չի օգտագործվում, դրա համար էլ կոչվում է հեռագնա արոտ։ Եթե 1 միլիոն հեկտարը վերացենք քառակուսի կիլոմետրերի, ապա կստանանք ուղիղ 10,000 քառակուսի կիլոմետր։ Այդ մի երկրի ամբողջ տարածքն է ընդամենը 28,000 մի քիչ ավել քառակուսի կիլոմետր, այսինքն կարելի ասել, որ չի օգտագործվում այդ տարածքի, այդ երկրի տարածքի 1/3-ից ավելին, այդ 1/3-ը ընդհանրապես չի մասնակցում այդ երկրի տնտեսական զարգացմանը, այնտեղ ոչ մի բան, մարդիկ չեն ապրում, տնտեսական զարգացում չկա։ Եթե այդ 10,000 կիլոմետրը, քառակուսի կիլոմետրը հարթ, ուրեմն քարտեզից վերածենք ռելեֆային տարածքի, միգուցե կստանանք մինչև 14,000 քառակուսի կիլոմետր, այսինքն այդ երկրի 50%-ը համարյա տարածքի ընդհանրապես չի մասնակցում այդ երկրի ուրեմն տնտեսական զարգացմանը։ Ավելին, այդ 100 կամ ներողություն 1 միլիոն հեկտարի հեռագնա արոտավայրի որոշ մասը, ասենք մինչև 15-20 տոկոս, ոչնչացվել է արդեն, դեգրադացվել որպես արոտավայր, արդեն չի կարող ծառայել, որովհետև հասանելի է եղել որոշ գյուղերի և համայնքների, ուրեմն կենթանիների համար, որոնք այդ արոտավայրերն օգտագործել են անխնա և գազանաբար օգտագործելով անվերահսկելի, և դեգրադացվել են, ժողովուրդ, մեկ կովը անվերահսկելի, անկառավարելի արածեցնելով ի վիճակի է ոչնչացնել 1 հեկտար արոտավայր, եթե չկառավարես արոտները էլեկտրական հովիվներով կամ այլ միջոցներով։ Այդպես էլ եղել է, այսինքն տարիների ընթացքում այդ գյուղերի բնակչությունը ուղղակի թողել է իրենց կողերին, որպեսզի գնան արածեն, գնան գործի առավոտը, իրիկ ու նգան տուն, ինչ տեսել են, ոնց կարողացել են, ոչնչացրել են ամբողջ արոտավայրերը, բնությունը երկար տարիներ կռվել է այդ մարդկանց դեմ, այսինքն փորձել է վերականգնել արոտները, բայց հաջորդ տարի եկել նորից վերացրել են, ոչնչացրել են, փորձել են նորից բնությունը եկել, նորից հաջորդ տարի ոչնչացրել են, և արդյունքում բնակչությունը մի կողմից և բնությունը մյուս կողմից երկուսն էլ տանուլ են տվել, պարտվել են, այսինքն այնտեղ չկա արոտավայր այլևս, որ կարող է համարվել արոտավայր, մի մասը անապատեցվել է, բնությունը ոչնչացվել է, բնակչությունը, որը դա արել է, ուրեմն գնալով պակասացրել է իր անասնագրխականակը, որտեղ խոտն է պակասել տարեց տարի, վերջում ուրեմն բնակչությունը եկել է եզրահանգման, որ անասնապահությունը ընդհանրապես ձեռնտու չէ, ոնց ձեռնտուրնի, եթե խոտը ոչնչացնում եք, ոչ թե աճեցնում, և պատկերացրեք այդպիսի տխուր վիճակ այդ 20%-ի հայեմատ։ Միշտ, եթե ամենապահպանողական հաշվարկներով ասենք, որ
օրինակի համար, եթե 20-25%-ը օգտագործվեր այդ հեռագնահատորդների, մոտ 2000-2500 քառակուսի կիլոմետրը, եւ կառավարվեր արոտավայրերը, խոտը պահպանվեր, նույնիսկ աճեցվեր վերականգնողական հարածեցման միջոցով, եւ եթե 1 հեկտարի վրա աճեցվեր տարեկան ոչ թե 400 կիլոգրամ, այլ 200 կիլոգրամ միս ընդամենը, եւ երբ որ այդ միսը վաճառվեր ոչ թե 4-5000 դրամով կիլոգրամը կամ արտահանվեր, այլ ընդամենը 2000-2500 դրամ կիլոգրամը, ուրեմն այդ ամբողջ ճյուղի այդ սեգմենտի հասույթը կդառնար, կհասներ տարեկան 320-350 միլիոն դոլար տարեկան, եթե 30-35-40%-ը կառավարվեր, օգտագործվեր, ուրեմն կանցներ 1 միլիարդից մի գուցե, որը չկա, չի արվում այդ գումարը, բյուջեում չկա, որովհետև չի օգտագործում այդ տարածքը, հիմա այդ երկրյաունը, որը չի օգտագործում իր տարածքի 50%-ը, այդ երկրյաունը Հայաստանի, Հայաստանի Հանրապետություն, տնտեսությունը այդ երկրի, Հայաստանի կախված է ընդամենը մի ձեռքի մատների վրա հաշվարկվող, ասենք թե հանքարդյունաբերողների, ես չգիտեմ այնտեղ ուրեմն հեռահաղորդակցության կամպանիաների, որոշ ներկրողների, որոնք ներկրում են Հայաստան ինչ որ ապրանք իրենց վրա, եւ գիտեք ինչ, եւ գյուղատեսության ծավալը չի աճում այնտեղ, ողջամտորեն սահմաններ կան 20-30%, մինչեւ 35% զարգացած երկրները, չկա, մեր մոտ կարծեմ 10%-ը էլ չի հասնում, ավելին ասեմ, որ բացի նրանից, որ չկա, չի օգտագործում, ծրագիր չկա, ինչպես հասնել դրանց, այդ ազգային ռեսուրսի, այդ ազգային հարստության, այդ հեռագնա արոտավայրերի կամ Հայաստանի ուրեմն տարածքը մտցնել մեր տնտեսական գործունեության մեջ, ասենք որ չկա, դա եւ ծրագրի դունես չի էլ ծրագրվում, չգիտեմ, ամեն դեպքում ես չեմ լսել, նույնիսկ տեղական մակարդակում խոչընդոտներ են ուրեմն արվում մարդկանց նկատմամբ, ովքեր որ փորձում են դրանով զբաղվել եւ ցույց տալ բոլորին կամ մյուսներին վերականգնողական գյուղատեսություն կամ տվյալ դեպքում վերականգնողական անասնապահություն, դա պարզասած կենթանիներին որպես խոթնտիչ օգտագործելով, էլեկտրական հովիվներով կառավարելով արոտները, այդ արոտներից ինչքան հնարավոր ավելի շատ խոթ ստանալն է, խոթը ինչքան կընտրուպես, նա պետք է աճի, նրա աճը կանգնում է, երբ որ նա հասնում է կոնկրետ ինչ-որ բարձրության կամ ինչ-որ ծավալի, բայց եթե կտրում ես, նա ընդհանրապես աճում է, այսինքն ավելի շատ խոթ է ստանում, ավելի շատ խոթ նշանակում է ավելի շատ պարեն, ավելի շատ միս, եւ խոթը ընդամենը կանաչ գույնի միս է, որը դեռ միս չի դարել, սա վերականգնողական գյուղատեսությունն է, կենթանիները օգնում են, որպեսզի խոթը աճի, որպեսզի հողը հարստանա, զարգանա իրենց վարարտանյութով, խոթը, արոտը զարգանա, ուժեղանա, դրա փոխարեն կենթանիներին արոտը տալիս է սնունդ եւ ավելի, ես մարդկանց ավելի շատ պարեն, ավելի շատ միս, դա չի արվում ընդհանրապես, ճնաս կա օրենք, որը արգելում է ուրեմն անվերահսկելի արածությունը, դա չի արվում, ավելին կան տեղի իշխանիկներ, ովքեր արգելում են ուրեմն, տեսեք ուր են ասես, ասում են էլեկտրական հովի իրանք չունես տեղադրես, այս մարդկանց հենց քիչ կրթություն ստացած պաշտոնյայի, հա, ուրեմն առաջի մտայնությունը խանգարելն է, ասենք արգելել, պատկերացնու՞մ եք, որովհետև կա տեղական կոռուպցիա,
որը իրենց լեզվով կոչվում է աղբերություն։ Երբ որ դու զարգացնում ես արոտավայրը, իսկ քանի որ իր այս աղբերը ուրեմն այդ արտավայրը ընդեղից ուրեմն դեգրադացնելով իրանց բնակավայրից եկել հասել են ստեղ, տեսնում են, այստեղ կանաչ է։ Եվ դա ասում են, դու մենք հեսա իրանք ասենք այդ բաները հանի, էլեկտրական հոյները չհանի, տվեք, ջարդեք, մտեք եւ իրանք պահուստավորված այդ արոտավարերը, որ իրանք թողել են, որպեսզի զարգանան, ուժեղանան, նոր առաջացեք, ոչ թե մեխելով սպանեք։ Դա որը վերացրեք։ Եվ արոտավարը շտրամադրելով ամեն տեսակի ուրեմն խոչընդոտներով, ամեն գնով խանգարել կարևորագույն ճյուղի զարգացմանը։ Հիմա ես խոսեցի ասենք խիստ չկրթված պաշտոնյայի առաջի ինստինկտի մասին, բայց նա հայ պաշտոնյա է, չէ՞, Հայաստանի։ Մենք թշնամի չունենք ուրիշ։ Մենք մեր տնտեսարողների դեմ ենք կրվելու, հա՞, դրա համար ենք նշանակվել։ Այս ճյուղը պետք է զարգացվի, ժողովուրդ։ Չունի Հայաստանը ուրիշ հնարավորություն, այլապես կոչնչացվեն արոտավայրերը, որոնք մեր անտառների, մեր ջրի եւ հողի նման ազգային հարստություն է։ Մեկ իմաստուն մարդ է ասել, ազգը, որը ոչնչացնում է իր հողը, ոչնչացնում է ինքն իրեն, այդ իմաստուն մարդու անունը Ֆրանկլին Ռուզվելտ, ԱՄՆ նախագահ, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Մենք հերոս ենք ունեցել, ով ասել է, որ հողը այնպես պետք է սիրես, որպեսզի ճշնամիտ վախենա քեզանից։ Մոնթե ասով։ Հիմա մենք ցույց ենք տալու, թե ինչպես ենք սիրում, պահպանում եւ զարգացնում մեր հողը, ոչ թե ոչնչացնում այն, դարձնելով անբնակելի եւ տնտեսության համար ընդհանրապես որևէ օգուտ չներկայացնող տարածք, որպեսզի բնակչությունը նույնիսկ դուրս գա գյուղերից, չմնա այնտեղ։ Եթե գյուղերի բնակչությունը անխնա արածեցնելով իրենց շրջակայքը, ոչնչացնելու այդ արոտները, ինչով են զբաղվելու, հրթիռաշինությամբ, ոչ, գյուղատեսա պետք է զբաղվեմ։ Եվ ես չեմ ասում ես բնակչությանը որպես գյուղացիներին, ես գյուղից չեմ, ես ծնվել եմ քաղաքում, ապրել, կրթություն եմ ստացել քաղաքում եւ օտար երկրների քաղաքներում, բայց իմ առաջի հնարավորության դեպքում ես ուզում եմ զարգացնել այս ճյուղը, եւ ես դա անելու եմ։ Եվ այս ալիքի միջոցով նաև ցույց ենք տալու, թե ինչպես կարելի է դա անել ուրիշների համար, որպեսի կոպիտ ասած այդ չինովնիկի բարերով կով պահելը դառնա իսկապես եկամտաբեր, եւ նաև երկրի համար, որպես տնտեսության ճյուղ, վերականգնողական արածեցում։ Այսքան է ուզում այսօր ասել, կիսվել ձեր հետ, շնորհակալ եմ ձեզ հետևելու համար, շնորհակալ եմ հարցերի եւ մեկնաբանությունների համար, խնդրում եմ հավանեք եւ տարածեք մեր վիզիոները, որպեսզի դրանց նաեւ ծանոթանան շատ ավելի մարդիկ, որը բոլորիս համար է օգտակար, ոչ թե ինչ-որ կոնկրետ մեզ համար։ Շնորհակալություն եմ հայտնում եւ կհանդիպենք։